Annenhör, ihr Wort, wo ihr Volk Füßer, wo Amen. Ihr vornehm ein Christoniakan, Gianki in Tatski. Mink Testament, Gur Christosi, Maha, ihr Harutune, Christoniai Harzernen, Lutzon. Mink unenum ein Merkeri Togutun, Kavutun. Մենք ունենում ենք մկրտության ուխտ եւ այլն։ Սա շատ կարեւոր բան է եւ մկրտության ուխտի ժամանակ մենք այդ եթե ուխտը վերականգնում ենք մեր մեջ, մենք դառնում ենք հաղթողներ մեղքի հանդեպ, աշխարհի հանդեպ, սատանայի ոտնձգությունների հանդեպ, չար ոգիների հանդեպ եւ կարողանում ենք որթե գրվել Աստծո դառնալով Աստծո տաճար եւ դառնալով Աստծո սավակներ։ Այդ ժամանակ բնական հարց է առաջանում բոլորիս մոտ. ինչու է քրիստոնեական եկեղեցին այսքան ուշադրություն դարձնում Քրիստոսի ծննդի վրա։ Այս կարևոր հարցը այսօր մենք կաշխատենք որոշ պարզաբանենք։ Ուք պատկերացրեք այս աստվածամոր վիճակը, այս Մարիամի վիճակը։ Հրեշտակը գալիս ասում է, ովքեն, դու շատ մեծ մարդ ես դառնալու։ Աստված, որ ես տիեզերքը ստեղծել, գալույակի մեջ բնակվի։ Ինքը ինչ ասում, ասում է, իմ հոգիս ուրախացավ իմ փրկիչ Աստծո։ Սրանք տիեզերական երևույթներ են, ամբողջ տիեզերքի, ամբողջ կոսմոսի, ամբողջ աշխարհի ամենածայրահեղ կարևոր դիրքերն էին, որ գրավեցին այս դեպքերը։ Հետագայում մենք տեսնում ենք տարօրինակ բան, ինչ որ հովիվներ են գալի երկրպագում Հիսուսին, երեք կամ մի քանի թագավորներ են արևելքից գալի Հիսուսին երկրպագելու։ Ուղղակի սրանք ընգնում են այդ տեղը, որտեղ Հիսուսը դրված է եւ երկրպագում են Աստծուն։ Սրանք տարօրինակ բաներ էին։ Ինքան տարօրինակ, որ Մարիամը այս բոլորը պահում էր իր սրտի մեջ եւ փոխանցում ուրիշներին, որպեսի կարողանամ այսօրվա այս քարոզի միտքս բացատրեմ, ես ուզում եմ ներգործական բառը հասկանանք։ Օրինակ, Հիսուսը մեռելու հարությունն ապրել, ինչ էր դրա տակ հասկանում Պողոս առաքյալը, հետաքրքիր է։ Պողոս առաքյալը սրան մեջ շատ մեծ խորը իմաստ էր տեսնում։ Ես ուզում եմ իրար հետ մի քանի տեղեր կարդանք եւ տեսնենք ինչ կար այդտենց կարևոր այդ Հիսուսի մահվան եւ հառության մասին։ Ընդհանրապես Աստծո հետ կատարված բոլոր դեպքերը հիմա էլ, այժմ, այսօր էլ ներգործում են մեր սրտի մեջ։ Օրինակ, Հիսուսը վերնատանը նստեց, իր մարմինը ասեց, «Էս հացը տեսնում եք, էս իմ մարմիննա, կտրես տվեց աշակերտներին»։ «Էս գինին տեսնում եք, սա իմ արյուննա, առեք խմեք»։ Ով որ չուտի էս մարմինը ու չխմի էս արյունը, կյանք չի տեսնի։ Եկեղեցու ընկալումը մի քիչ ուրիշ էր։ Սրանք հասկացել էին առաքյալները, որ այդ Հիսուսի ներգործուն զորությունը գործում է նաև այսօր։ Դրա համար երբ որ պատարակ էին անում կամ մարմինն ու արյունն էին մատուցում, հավատում էին, որ Հիսուսը այդտեղ ներկա է եւ ներգործում է բոլորիս մեջ։ Բայց ավելի խորն էր այդ ներգործությունը, քան մեզ կարող էր թվալ առաջին հայացքից։ Ուրեմն Հիսուսը մոտ 2000 տարի առաջ մեռելու հարություն առել, այս օրինակով մենք կտեսնենք նաև ծննդի մեծ խորհուրդը մեզնից յուրաքանչյուրի մեջ
յուրաքանչյուրի նկատմամբ։ Պողոս Առաքյալը պատմում էր մկրտության էությունը։ Շատ մկրտվածներ, անկախ փոքր են թե տարիքոտ են, այս բաները չեն հասկանում լրիվ, բայց հետո հասկանում են։ Նրանք վերականգնում են իրենց մկրտության ուխտը եւ այդ ուխտի համապատասխան կյանք են սկսում ապրել։ Հիմա նա ինչ ասում մկրտությունն ինչ է։ Մենք մկրտությամբ նրա հետ մահվան մեջ թաղվեցինք։ Որ ի՞նչ է եղել, ի՞նչ պատմությունը սա է, որ Հիսուսը թաղվեց, դրվեց գերեզմանը, չէ՞, մահացավ խաչի վրա, դրվեց գերեզմանը, երրորդ օրը հարություն առավ։ Սա դեպք է։ Ի տարբերություն աշխարհում կամ տիեզերքում կատարված մնացած դեպքերից, սա ներգործական դեպք էր։ Իրադարձություն, որ կարող է ներգործել յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Հիմա Պողոս Առաքյալը ասում է, սա մեր բոլորի մկրտության ուխտի կամ մկրտության կյանքի մի մասն է։ Մենք մկրտությամբ նրա հետ մահվան մեջ թաղվեցինք, ինչպես Քրիստոսը հոր փառքով հարություն առավ մեռելներից, այնպես էլ մենք կյանքի նորոգության մեջ քայլենք։ Ուրեմն այս մահվան զորությունը Քրիստոսի ներգործումը։ Ներգործում է եւ մենք կարող ենք նրա հետ հարություն առած մի զորությամբ ապրել այս աշխարի մեջ։ Այս դառն աշխարի մեջ, աշխարհ, որը սիրով սպանեց Քրիստոսին։ Հետո, տեսեք ինչ ասում երկու տուն հետո, 6-րդ գլուխ, 6-րդ համար Հռոմեացիս։ Ասում է, դուք իմացեք, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեց, որպեսի մեր կի մարմինը կործանվի, որ այլևս մեղքին չծառայենք։ Ուրեմն այս ներգործում զորությունը Քրիստոսի ներգործում էր այսօր մարդկանց մեջ, ովքեր Քրիստոսին հավատում են։ Սրանք կարևոր բաներ են մեր համար եւ մենք ուզում ենք այս բանը ընդգծենք։ Հիմա ի՞նչ անում հավատացյալի հետ։ Ամեն հավատացյալ, որ խոստովանում է իր մեղքերը, Աստված ներում է այդ մեղքերը, Աստված գալիս է մարդու մեջ, Սուրբ Հոգիով այնտեղ սկսում է ապրել։ Կարդամ, լսեք։ Եվ ավելի բաներ են կատարվում սրանք։ Հոգին ինքը վկայություն է տալիս մեր հոգուն, թե մենք Աստծո որդիներ ենք։ Մենք երբեմն մարդկանց ուզում ենք համոզենք, որ դուք եթե քրիստոնյա եք, Աստծո զավակ եք, չեն հասկանում։ Բայց այնքան հեշտ է, եթե Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ, Աստծո հոգին ինքը մեզ վկայություն է տալի, որ մենք Աստծո զավակներ ենք։ Շարունակեմ։ Եվ եթե դուք որդիներ եք, ապա ժառանգորդներ, Աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ։ Եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, նրա փառքին էլ հաղորդակից կլինենք։ Ուրեմն պայման է դնում Սուրբ Պողոսը մեր առջև, եթե մենք խոնարհաբար սիրով մասնակցում ենք Քրիստոսի չարչարանքներին, տառապանքներին, այս աշխարհում որպես սուրբ մարդ, մաքուր մարդ, արդար մարդ, ոնց որ խովտն էր ապրում, նեղություններ էր կրում, ոնց որ Նոյն էր ապրում, նեղություններ էր կրում, եթե մենք նույն ձևով սիրով կրենք այդ նեղությունները այս աշխարհի մեջ, մենք Քրիստոսի փառքը բնականաբար մասնակից ենք լինելու։ Ուրեմն Քրիստոսի մահը եւ հարությունը, թաղումը, սրանք ներգործուն զորություններ ունեին մեր աշխարհի կյանքում։ Եվ հետաքրքիր է, ի՞նչ ներգործուն զորություն ուներ Քրիստոսի ծնունդը։ Thank you.
Սա քրիստոնեության ամենաեական կետերից մեկն է, որ Քրիստոսը հիմա է ներգործում։ Շատ կարևոր է այստեղ մի հատ հետաքրքիր բան։ Պողոս առաքյալը ասում է, որ այս ծնունդը, որ Քրիստոսը ծնվում է, կարա մեր սրտի մեջ էլ ծնվի։ Հետաքրքիր է։ Ես հիշում եմ իմ դարձի գալը, 1976 թիվներ, հունիսի 18-ը, ես ծնկի եկա և աղոտ քարեցի և զգացի, որ ինչ-որ մի անձ մտավ մեջ ես, ոչ թե ուշ զորություն, հապա մեկ ուրիշ է։ Ես ասի լուր մնամ, տենամ մարդիկ ինչ կասեն։ Եվ որ ես հանդիպեցի մարդկանց, որ աղոթատեղ չէին գնում ծնողներիս, սրանք նայմ ինձ և ասում են, ի՞նչ է եղել, մի բան չի եղել, չէ մի բան եղել, դու լրիվ ուրիշ մարդ ես։ Իրանք երբ որ ինձ էին նայում, Քրիստոսին էին տեսնում, բայց ես նորա հավատ էի, մի օրվա հավատացյալ, մի ժամվա հավատացյալ, ուղղակի Աստծո ներկայությունը մեր մեջ էր, ինչպես առաջացավ ծնվեց Քրիստոսը, երբ որ հրեշտակը ավետիս տվեց Աստվածամորը կամ Մարիամին, այդ ավետիսի հետ ասում է, քեզնից Քրիստոսը պտի ծնվի, ասում է, ոնց պտի ինձնից Քրիստոսը ծնվի, ոնց կարա ծնվի, ասում է, Աստծո հոգին պտի գա, մենք մի քիչ առաջ կարդացինք, որ այդ որդեգրության հոգի, Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ, և մենք դառնում ենք Աստծո որդիներ, և Սուրբ Հոգու գործնեության էությունը կայանում է մեր մեջ առաջ բերի Քրիստոսի կյանքը։ Եվ այստեղ քրիստոնյան շատ մեծ պարտականություն և պատասխանատվություն ունի։ Ինչ տարբերություն սովետական մարդկանց և այս դաստիարակության և դրսի մարդկանց մեջ։ Մենք պարտականություն, պարտավորություն չհասկացող, չընկալող ժողովուրդ ենք, Տերը թող մեզ ների։ Դժբախտաբար մենք այս հասկացողությունները մեր համար խորթ են։ Մենք որպես քրիստոնյա պիտի նպաստենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ առաջացնի Քրիստոսի կյանքը։ Մենք ընդառաջ պիտի գնանք նրան։ Մենք Աստծուն պիտի ընդառաջ գնանք նպաստենք։ Օրինակ, եթե ես բամբասում եմ, սրանից նրանից բոլորի մոտ խոսում եմ, ում հարմար եմ տեսնում, Աստված չի գա իմ մեջ այդ գործանը։ Եթե ես ձերքովս բաժակը վերցնում եմ, ոնց որ այսօր Հայաստանի մեծ մասը խմում են այդ դառնահամ օղին և թափլտկում զանազան մեղքերի մեջ, Աստված չի օրհնելու քո կյանքը, չի նպաստելու, որ դու զարգանաս։ Եթե ես ծխում եմ կամ չգիտեմ ինչ վատ արարքներ եմ անում և իմ ձեռքով եմ դա անում, Աստված թունավորում է մեզ, մենք մեզ թունավորում ենք և Աստված զարմացած նայում, ասում այդ տղա քիչ առողջություն եմ տվել, այսօր շատ քչեր առողջություն ունեն, քո համար յոլա գնա, այսպես քեզ թունավորում։ Մենք ընդառաջ պիտի գնանք Աստծոն, որպեսի Քրիստոսի կյանքը ձևավորվի մեր մեջ։ Սուրբ Հոգին չի եկել, որ մեր մեջ ասի, դու Աստծո զավակ ես, մենակ դրա համար չի եկել։ Սուրբ Հոգին եկել է մեր մեջ, որպեսի մեր մեջ առաջացնի ուրիշի կյանքը, Քրիստոսի կյանքը։ Այնքան հետաքրքիր էր ես մի ամսվա մեջ եղբայրակցության կյանքը շատ մեծ փոփոխություններ կրեց։ Բոլոր տեղերից մարդիկ երազով, տեսիլքով պատգամ էին առնում Աստծուն և մեզ հաղորդում էին։ Ինչ էին հաղորդում։ Մի քանի անգամ հստակ Աստված խոսում էր, ասում էր, ես ձեզ աղոթել եմ սովորացրել, տնաշեններ, սիրելի եղբայրներ, քույրեր, դուք չեք աղոթում, դուք չեք աղոթում ձեր անձի վերափոխման համար, վերակերտման համար, Քրիստոսը ձեր մեջ ձևավորվելու համար։
դուք չեք աղոթում, որպեսի ձեր ընտանիքը փոխվի, ձեր հարազատները դարձի գան, դուք չեք աղոթում, որպեսի ձեր երկիրը այս փոսի մեջից, թե ֆինանսական, թե տնտեսական, թե քաղաքական, այս փոսից դուրս գա, ինչի չեք աղոթում, չէ՞ որ ես ձեզ աղոթել եմ սովորացրել։ Հիմա ես Աստծո կողմից ձեզ եմ ասում, ինչի չենք աղոթում։ Աղոթում ենք, բայց քիչ ենք աղոթում։ Աստված ասում է, այս հարցերը անդադար աղոթեք, ձեր ընտանիքի շատ անդամներ կարող են դժոխք գնալ, դուք աղոթեք, աղաչեք, թող Տերը նրանց դարձի բերի, Աստծո զավակներ դարձնի։ Սրանք տիեզերական բաներ են։ Ինչի Աստված ինձ աղոթել սովորացրել, ինչի եմ ես այդքան ծունկի գալիս, Աստված ինձ ազատ ժամանակ ա տվել, մեր քույրերից երբեմն գալիս են ասում են, ոտներս չի շարժվում, դժվար եմ քայլում, ես եմ անում, էլ եմ անում, ասում եմ ինչ լավ ա, ինչն ա լավ, ասում են ինձ, ասում եմ լավ ա, որ շատ տեղ չես գնա, անընդհատ աղոթ կանես։ Մենք այն ջահելի նման հլը ուզում ենք վազենք, Աստված էլ ուզում ա, որ մենք աղոթ կանենք, խնդրենք Տիրոջը և իրա կամքը իմանանք, այդ կամքի համապատասխան ապրենք։ Աստծո կյանքը սա ա, ուզածը, կամքը, որ մեր մեջ ձևավորվի Քրիստոսը, որովհետև Քրիստոսն ա սրբության ակն ու աղբյուրը, ինքը Աստծո Սուրբն էր, բայց դրանով չէր բավարարվում, ինքը երբ որ գալիս ա մեր մեջ, ուզում ա մեր կյանքն էլ սրբացնի, որպեսի Սուրբ և անարատ մի կյանք ունենանք ու այդպես իրան փառավորենք, սա Աստծո գերագույն նպատակն ա, Աստծո մասնավոր նպատակը մեր համար նա է, որ մեզ սովորեցնի այս սրբության ճանապարհը։ Շատ կարևոր ա, որ մենք զանազան ուղիներ չգնանք։ Տեսեք ինչ ասում, Աստված որ հրամայեց, որ լույսը փայլի խավարից, նա ինքը փայլեց մեր սրտերում, Աստծո փառքի իմաստության լույսը տալու Հիսուս Քրիստոսի անձով, ուրեմն Աստված որ հրաման ա տալի լույս լինի, ինքը գալիս ա մեր սրտի մեջ, Հիսուս Քրիստոսի անձով, դեմքով, արտահայտությամբ, որպեսի վերափոխի մեր կյանքը։ Ես այնքան եմ ափսոսում, որ այսքան երկար քրիստոնեական ստաժ ունեմ, տարիներ քրիստոնյա եմ եղել և աղոթարից կյանք չեմ ունեցել։ Աստված ասեց, թե ես էլ մեջքդ կծռեմ, որպեսի դու կարողանաս տնից քիչ դուրս գաս ու շատ աղոթես։ Իմ սիրելի եղբայրներ ու քույրեր, ինչի եք ուզում ձեզ էլ ծռի, առանց ծռելու ծունկ եկեք, աղոթ քարեք, անդադար աղոթ քարեք, խնդրեք ձեր կյանքի փոփոխության համար, ձեր ընտանիքի անդամների, ձեր հարազատների, բարեկամների, մեր երկրի փոփոխության համար, Տերը թող ինքը առաջնորդի։ Ես ծնունդի մասին մի բան էլ ասեմ ու ավարտեմ, օրինակ ծնունդի խորհուրդը կամ գրած ավետարանում անտրամաբանական, անհասկանալի, անընդգրկելի, մեր միտքը չի կարա հասկանա, որ այդ մսուրում ծնվածը, Բեթլեհեմի մսուրում ծնվածը, տիեզերքը արարող Աստվածը նույնն է, ամեն բան ասում են նրանով եղավ, առանց նրա ոչ մի բան չեղավ, ինչ որ եղավ, այսինքն Քրիստոսով, և մեկ էլ այդ Քրիստոսը գալիս ա, ինչ որ մի հատ գոմ, այդ գոմի մեջ, մսուրի մեջ պարկում ա, սա անտրամաբանական բան ա, բայց տեսեք, ովքեր են գալի այդեղ Քրիստոսին դիմավորելու, հովիվները, երկնքի հրեշտակները, որ երկելով իշնում են, արևելքի մոգերը, բա ուր են հրյաները, պարիսեցիները, սադուկեցիները, մնացած կուսակցությունները, քահանայապետերը, հիշում եք ինչ եղավ, հերով դես նասեց գնացեք, ատե
Bethlehem-ում ու նրա շրջապատում երեխեքին կոտորեք։ Եվ մի օր էս հերով տեսը, բան չեղավ իրան։ Մարդիկ մտածեցին, ուրեմն այդ Հիսուսը Աստված չէր, խիչի պատժում։ Այսօր մենք էլ մեր կողքերը նայում, անարդարություն ենք տելում, սխալ բաներ ենք տեսնում, ասում ենք, ուր է Աստված, ինչի չի պատժում։ Մի օր էս հերով տեսը նստած ճառ էր ասում։ Մարդիկ ուրախացած, զարմացած, նայում էին, ասում են, էսի Աստծո խոսք չի, իսի մարդու խոսք չի, իսի Աստվածը խոսում էս մարդու ինեցավ, ինչ եղավ, որտնալից եղավ ու մերը։ Մերոնք ասում են շանսատակ է։ Մենք ժամանակավոր բաներին ենք երբեմն նայում, սխալվում, բայց Աստված իր հավիտենական ծրագիրը ներգործում ու գործադնում էս աշխարհի մեջ։ Ու միշտ հիշեք, աշխարհն էլ կանցնի, նրա ցանկությունն էլ կանցնի, բայց ով որ տիրոջ կամքը կատարի, հավիտյանք պիտի մնա։ Եվ այսօր այս ծնունդյան առիթով մենք ուզում ենք հարցնանք, դու Աստծո կամքը կատարում ես, ամեն բան ինչ որ անում ես, Աստծոն հարցնում ես, հետո ես անում։ Սա շատ լուրջ հարց է մեր կյանքի համար, այս հարցերը մենք պիտի վճռենք մեր կյանքի մեջ։ Այս հարցերը էական հարցեր են, կարևոր են և էական են մեր բոլորիս, մեր շրջապատի, մեր ընտանիքի անդամների կյանքի համար։ Տերը թող մեզ առաջնորդի։ Երուսաղեմում հսկա թվով մարդիկ կային Հիսուսի ծննդյան ժամանակ։ Սրանք հուզվեցին, ասին, «Վայ, Մեսիան պետք է ծնվի, ես կո, մեկո»։ Ոչ մեկը տեղից չշարժվեց։ Մտքները փոխվեց, այդ սրտները անհաղորդ մնացին մտային փոփոխությունների։ Մենք երբեմն քարոզ ենք լսում, մեր միտքը շատ է աստղում, միտքը փոխվում է, տագնապները ապրում, վերափոխվում է, վերակերտվում է, բայց Աստված ուզում է այդ փոփոխությունը մտքից գնա դեպի սիրտը, մեր կյանքը փոխվի, որպեսզի մեր կյանքի միջոցով փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, որդին և Սուրբ Հոգին, ամեն։